Այս ինչ փորձ անգեր, ես ինչ օին եկավ մեր գլխին, հիմա եթե մենք հետ տղային չգտնենք, բարիսի չէ մեր կաշին կկերթի, մենք ընդամենը պտի հետ մարդու անվտանգությունն ապահովեինք, էդ էլ չկարողացանք անենք. Բայց դու ինչի ես անհանգստանում, Վարդա, ոչ ես, ոչ դու, այդ հարցում այսքան մեղք չունենք. Զավենը իր փորած փոստն է անկել, հետո հազար անգամ ասեցինք, ախպեր, Գոքորի հետ այդպես կեղտոտ խաղեր մի խաղա, չլսեց? Հա, չլսեց, լսի, Վազգեր, ես դեռ չեմ կարում հասկանամ այդ Գոքորի պատմությունը ոնց է դեռ շուտ հովոյական չհասավ. Չհասկացա, այդ խի ես ինձ հարցնեմ. Բա ու մարդն եմ, Վազգեր, այդ մարդը այդ մասին, որ պատմում են, երեքով էինք. Ես չեմ ասել, Զավենը հաստատ չի ասել, բա ով ասել? Մի րոպե, փաստորեն դու հենց սկզբից տեղյակ ես եղել, հա, որ ես ամեն ինչը պարաշա Գոքորի ծախվելու հետ կապված, որ հովոն հավատա. Չէ, Վազգեն, ես չգիտեի, ես հետո իմացա. Բա ինչ, հիմա ինձ դավերյա չես անում? Դա չէ, Աղբեր ջան, ես քեզ դավերյա անում եմ, Զավենը չի անում, Զավենը ընդհանրապես ոչ մեկին դավերյա չի անում. Լավ, պարզա, հաստորեն դեռ հովոյի հետ ես ամեն ինչը չավարտած ինձ ու քեզ իրար դեմը հանում, հա? Ես քեզ ասում էի, չէ, որ դրանց վստահել չի կարելի, հիշում ես? Դրանք այսօր ինձ ու քեզ են իրար դեմ հանում, եկ ու ցախ քաղաքը քանեն մեր դեմ. Լավ, լավ, Վազգեն, դորմուստու, ուղակի, Զավենը մտածում հա, որ Եմ որ քո դեմ մահափորձեին կազմակերպել, դու դեռ կարծում ես, թե դրա զակազը ես եմ տվել. Ախպեր, Զավենը սխալվում ա, մենք իրար հետ նստեցինք, խոսեցինք ու հասկացանք իրար, հասկացանք, որ ես սաղ կազմակերպելա հովոն, որ ինձ ու քեզ տշնամացնի. Ես քեզ հասկանում եմ, Վազգեն ջան, դու Զավենը կասկածամիտ մարդ ա, էդ իր գործի բնույթն ա, դու իրանից մի նեղացի. Պրոստը չեմ կարում էլի հասկանամ, թե ոնց է թովոն իտ քան առակ ետ ինվորմացյան հասավ դրան, չեմ կարում էլի. Վարդան, Զավեն է սաղ ծիրկը ինչի համար սարքեց, Գոքորի իպր ծախվելու հետ կապված, հան? Դե որ հովոն Գոքորին պատժի, եթե նա չկարողանա իրան արդարացնի. Ապրես, դե եթե Զավեն է այդքան բան մտածելա ու արելա, ուրեմը մտածելա դաժե, թե ես ինվորմացյան իրականալներով ոնց հասցնի հովոյին, հա, ընենց որ իրա այդ անհաջող շպիոնսկի օպերացյաների կեղտոտ մեղքը թող ուրիշների վրա չբարթի. Լավ, լավ, Վազգեն, ամենակարևորն է նա, որ իմ ու քո մեջ պրոբլեմներ չկան ցավը տանը, հիմա գիտես ինչ պետք է անենք, պետք է մենք հետ Այդ Զավենին գտնենք, թե չեն այդ պրոբլեմների առաջ կկանգնենք, որ ստի չենք էլ պատկերացնում. Ոչ ես, ոչ էլ դու, Զավենի այդ գաղափարներին դաբրո չենք տվել, ցգոլ, նենց որ ճաշը իրանք են եփել, դե թո իրանք էլ ուտեն. Այդ կապ չունի, Վազգեն, այդ կապ չունի, բարիսի չին այդ մանրամասները չեն հետաքրքրում. Լսի, Վազգեն, դու ինչ ես կարծում, Գոքորը տեղյակ պահելա հովոյին, որ Զավենին փախցրելա? Պտի որ, հա, Գոքորը եթե մինչև վերջին խազը մեկին պրիզնատա գալի քաղաքում, դա հովոն ա. Էդ լավ ա, եթե հովոն տեղյակ ա էդ մասին, նա չի թողնի, որ Գոքորը տակ գլխով վրեժ լուծի Զավենից. Ցոգոլ, հիմա հովոն անենց պրիձելի վրա է, որ կարողա սաղի աչքի առաջ էդ Զավենի ժերտվատա, որ վախացնի, որ իրա հետը թենց կեղտոտ խաղեր խաղալ չի կարելի. Վազգեն ջան, դու հովոյին պատես ճանաչում, էրին ես պրակտիկ տղայա, էնի գիտի, որ հետո բանացություններիս սեղան նստելուց, ինքը մեծ առավելություն կունենա, որ Զավենին կենթանի է թողել. Չգիտ, փաստորեն, դու ինձնից լավ ես ճանաչում հովոյին.
Մուշը, ինչ ես ոչխարի պես գլուխը չարժում արա, գտակ է տղոն։ Չէ, Շեմջան, Զավենը չկա։ Կոքորի տղեկներ կոնտակտի մեջ չեն մտնում հետներս, որ մի բան իմանանք։ Վարա կոնտակտի մեջ չեն մտնում, դրանցից մեկին բռնեք ենքան պահեք, մինչև որ կոնտակտի մեջ մտնի ու խոսա արա։ Լավ, ոնց ասես։ Հլա սպասի, Մուշո։ Վարդան, հիմա դու նույն սխալն ես գործում, ինչ որ Զավենը։ Այմար պետք չի Գոքորի հետ կոնֆլիկտի մեջ մտնել։ Մանավանդ, որ հիմա առանց Հովոյի Դաբրոյի չի գործելու այդ մարդը։ Արա, բա ինչ անենք, սենց նստենք սպասենք, միչև Գոքորը Զավենի գլուխը մեզ նվեր ուղարկի։ Չէ, մի քիչ սպասենք, տեսնենք իրադարձությունները ոնց են զարգանում։ Եթե քո ասածով եղավ ու Հովոն Զավենին խնայեց, մենք քիչ անց կիմանանք, իսկ եթե չէ, մի քանի ժամը ոչ մի նշանակություն չունի։ Լավ, Մուշո տղեկին ասա թող սպասեր, միչև ես հրաման կտամ։ Եղավ, շեֆ։ Բարի Սիշնա, արդեն խաբարը տեղ են հասցրել, դե արի հեմի սրան պատասխան տու։ Է, ասա, որ դա Զավենի որոշումն է, մենք դրա հետ ոչ մի կապ չունենք։ Հալո։ Լսի, Վարդան, ձեզ չի կարելի, հա, որևէ բան վստահել։ Ձեզանից պահանջվում էր Զավենի անվտանգության ապահովումը, հետ էլ չկարողացաք, թե միայն փողերը ստանալու տերն եք։ Մի րոպե, Վարիսիս ջան, ես վիճակի միակ մեղավորը Զավենն է, որ ինքնագլուխ բարերը որոշ է։ Զավենը իմա չձերքն է, Վարդան, նա կարիք չունի իր արարքները քեզ հետ համաձայնեցնելու, հասկացած։ Այդ ցավը տանեմ, այ Վարիսիս ջան, բայց որ ես տեղյակ չեմ, թե այդ մարդը ինչա պլանավոր է, ես այդ մարդու անվտանգությունը ոնց ապահովեմ։ Ես իրան գլխանց ասի, որ այդ մտքին ձեր քաշի։ Դու քո բացթողումները Զավենի վրա մի գցիր։ Դու ավելավ ինձ ասա, ինչ որ բան փորձել եք պարզել, թե ոչ։ Ոչ մի բան էլ չկա, Բարիսի ջան, այդ Զավենը անհետացել է, մեր տղեկն էլ սաղ քաղաքը տակն վրա են արել, ախպեր չկա։ Այդ երիտասարդը, որ առևանգել ա Զավենին, փորձել եք նրա հետ կապի մեջ մտնել։ Փորձել ենք։ Չի ստացվում, որովհետև այդ Գոքորը հիմա Հովոյի հետ է, իսկ Հովոն ոչ մի դեպքում այդ Գոքորին մեջ չի տա։ Բարիսի ջան, շատ նեղն ենք, առանց քո միջամտության ոչինչ չի ստացվի։ Դու համոզված ես, որ Հովոն տեղյակ ա Զավենի առևանգումից։ 100%-ով, Բարիսի ջան, ես չես ասում։ Լավ, Արթան, շարունակեք Զավենի որոնումները։ Ես կփորձեմ Հովոյի հետ կապվել, ինչ որ բան պարզեմ։ Բայց իմացիր, եթե Զավենի հետ որևէ բան պատահած լինի, գլխով ես պատասխան տալու։ Այ Վարիսի ջան, ես դուտ բռի չեմ։ Վերջ։ Աղոթիր ասում, որ Զավենը ողջ առողջ չէ վերադառնա, թե չէ այս ամենը վատ է վերջանալու ձեզ համար։ Դիլետանտի։ Տեսար, հլի ես եմ մեղավոր։ Հա, լավ, այդքան մի մտածի, թող իրանք իրար մեջ լուծեն այդ հարցերը։ Ավելի լավ ասես, մի կտոր բամբեր են ուտենք, երեկվանից թե նստած ենք։ Հա, ճիշտ ես ասում, Մուշա։ Հա, Շևջան։ Դե ասա, թող կազմակերպեն, մի կտոր հաց ուտենք։ Մեղավ։